օրինական հիմքերը ամրապնդված չեն, ճիշտ չի գրված, ճիշտ չի կիրառվում, գործիքներ չկան, անօրինական ոչ իրավաչափ լծակներ են կիրառում, ենթադրենք տեսուչը կանգնեցրեց, այս վերջերս դեպք պատահեց. Դե սկսած մարգելի բա կարող եմ նայել, մատնել սենց մցնում է, որ ասում եմ երբ ես կտուն գալիս եմ, մատս մցնում եմ դեր տան մեջ, ասում եմ հատ կարելի է այսինչ բանից հոտ քաշել կամ նման բան։ Իմ մեքենան է իմ տունն է, օրենքով չեմ թույլատրվում մտնես, ասում եմ բա բա ոնց իմանամ, պլյոնկա է թաղանթը թե չէ, ասում եմ ինչ իմանամ, ինձ ու աշխատավարձ չես տալի ես քեզի խորհրդատություն տամ, ոնց իմանաս, ոնց ուզում ես իմացի, էդ էլ հլա անցնի։ Դրա ամենաաբսուրդը էդ էր, որ առանց իմանալու էլ այդպես ակտը կազմես գնաց։ Այդ ակտի հարցը լուծվեց, բայց այդ աբսուրդային տրամաբանությունը էլի, դելա ոչինչ, ես ենթադրեմ, գրեմ, դու գնա ապացուցելու կամ քեզ գցեմ քաշքշուկի մեջ էլի։ Այդ ամեն ինչը հենց ճանապարհային ոստիկանության ու ոստիկանների անկարողությունից է գալիս էլի։ Իսկ եթե օրենքով ճիշտ ձևակերպված լիազորված լիներ, ոչ իմ նմանը, ոչ էլ մյուսները լեզու չեն երկարացնի։ Հատուկ սարքավորումներ պետք չունեն նրանք։ Ունեն էլ չի նշանակում, էլ ասում բոլորի մոտ։ Ենթադրենք 4-5 տուն են, հիմա մի հատ էլ ոստիկանի հետ, որ թաղանց չէ լինի, բայց մաքեցված լինի, ոնց պարզի, որ մաքեցված է։ Ուղղակի մեքենան կասի տանում չափելու։ Կամ էլ կասի այնքան սպասել, մինչև գործընկերը չսկանչեմ, գա չափելու, այս այդ ասած ես այդ այդ աբսուրդային, որ համ չունի, համ էլ ցանկություն ունի բզբզալու էլի։ Կամ ունեցի համաչափ այդ ամեն ինչ արա, բայց ընդունում եմ, այդ ամեն ինչը ունակի համար շատ ճիշտ գեղեցիկ արվում է, գլխանց մասայական մի քանի անգամ զգուշացնես, որ մարդիկ տեղեկացված լինեն, ռիսկերը կրեն, քաշքշուկի, թե մնացած, այդ ամեն ինչը շատ ճիշտ է, դժվար թե ինչ-որ մեկը անում դնի դրա, բայց դրանից հետո գործողությունները, հա ունես սարք, օրենքին տիրապետում ես, համապատասխան պատրաստվածություն ունես, մեքենան կանգնացրա արա, այդ մի տեսուչ է, որը պատրաստվածություն չունի, սարքն էլ չունի, եսին տարիներ շարունակ տենց բան էլ չի արել, ավելի լավ է ձեռը պահ մնա, քան ստի ասենք ծիծաղի առարկա դառնա էլի, հիմա էլ ասենք թե անուն դնենք, կասեն ահա անուն են դնում, ընկեր ջան գնա պատրաստվի, նախապատրաստվի, զինվի, արի արա, վարորդն էլ հազար տեսակի լինում են, մեքենան կանգնացնում ես, բնականաբար պիտի պատրաստ լինես դրան, որ իր ձևի արձակ վնասել չես ենթարկվի, որ ես դրական առնում, մարդն իր իրավունքն է պաշտպանում։